ով հավասարապես պատվելի է և հրեաների, և մահմեդականների, և քրիստոնյանների համար։ Նա ծնվել էր գերության մեջ և զավակն էր մի ժողովրդի, որը 400 տարի եգիպտական փարավոնների լծի տակ էր։ Նա ստիպեց իր ժողովրդին ընդվզել հզորագույն թագավորության դեմ և ստանալ բարոյական պատվիրաններ հազարամյակների համար։ Այդ մարդը Մովսեսն էր։ Կոմպոզիտոր Ռենդի Էդելման։ Օպերատոր Էդվարդ Ջեյ Փեյ։ Պրոդյուսեր Փոլ Լոուին։ Սցենարի հեղինակ Ռոն Հատչինսոն։ Ռեժիսոր Ռոբերտ Դորնհեմ։ Խոսիր։ Այդ երազը, ով փարավոն, ռան ինքն է քեզ ուղարկել։ Ինչ էր դա նշանակում։ Աղետ է սպասվում։ Եվ քեզ, և ամբողջ Եգիպտոսին։ Վտանգը նորածնից կգա։ Արագացրու, խնդրում եմ, արագացրու։ Սրուկների մեջ է ծննդկանը։ Շարունակիր։ Այդ մանուկը Եգիպտոսին պատիվ կբերի, բայց հետո կխեղդի և ձյուն և ձիավորին։ Որտեղ գտնենք նրան։ Որտեղ գտնենք նրան։ Տղա է։ Տղա է, նա իրքո եղբայրն է Ահարոն։ Այո։ Սպանեք բոլոր արունորածիններին, բոլորին։ Բոլոր արունորածիններին սպանեք։ Ես թույլ չեմ տա, որ երեխա ստանան զամբյուղի մեջ։ Ես կթաքցնեմ գետի եղեգների մեջ։ Նրանք մեզ կսպանեն։ Դու պատրաստ ես նրանց կյանքը զոհաբերել հանուն այս մեկի։ Ենտեղ նա իր։ Այս կողմ, արագացրեք, ենտեղ նա իր։ Գնացինք։
Մերիր ինձ։ Մերիր մեզ։ Մոր ձեռքով գետին հանձնված զամբյուղը գտավ փարավոնի քույրը։ Մանուկե։ Հենտ ես ինչ է, սաստրուկի երեխա է, նշանակություն չունի, ինձ վիճակված էր նրան գտնել, փարավոնը հրամայել է սպանել ստրուկների բոլոր արունորածիններին, երազ է տեսել, որ նրանցից մեկ ապստամբելու է գահի դեմ, իրականում ոչ թե ես եմ նրան գտել, այլ ինքն է ինձ գտել, դու չես կարող նրան ողջ թողնել, անուն Մովսես կդնեմ. Իսկ եթե հենց սրան է վիճակված փարավոնին կործանել։ Եթե իշխանությունը անխուսափելի օրեն ուրիշի ձեռքն է անցնելու, եթե հենց այս մանկանն է ապագան, եթե նա ընտրյալ է, ուրեմն նա հարստություն և իշխանություն կտա նրանց, ում իր ընտանիքն է համարում, դու փրկում ես նրա կյանքը, նա պետք է իմանա այդ մասին։ Իրմե, ուղարկիր մեկին թող իմանա ստրուկների մեջ կա մեկը, ով կուզենա այս նորածնիսը տնտու մայրը դառնալ։ Հնարավոր այդպես իմանանք, ով է նրա մայրը։ Իսկ եթե դա ծուղակ է։ Մենք պարտավոր ենք դա անել, հանուն նրա։ Ասա, որ երբ վտանգն անցնի, երեխային կվերցնես, իսկ մինչ այդ հարազատ որդու պես թող մեծացնի նրան։ Երբ նորից քեզ տամ նրան, խոստացիր, խոստացիր, որ կիմանա, ովքեր են իր հարազատները։ Ոչ, ոչ, ոչ։ Արքայադուստրը միների թանունով հարազատ որդի ուներ, բայց Մովսեսին էր նրա չափսիրում։ Արքայազն Մովսես, հարված ամբողջ թափով պետք է անես, մեկ անգամ էլ փորձիր։ Եղբայրները միասին էին մեծանում, որպես բարձրաշխարհիկ մարդկանց զավակներ։ Նրանց սովորեցնում էին այն ամենը, ինչը պետք է իմանար եգիպտական արքայազնը։ Նրանց կրթության մասը կազմում նաև մերալների դամբարանների այցելությունը, երկրպագությունը արևի Աստծուն, Ռային և Եգիպտոսի մյուս աստվածներին։ Մտեք, բայց լավ կանեք քիթ ու բերանը փակեք։ Արքայազն Մովսես։ Ինչ ես նայում, շրջվիր աշխատիր։ Մարդ ընդամենը պատյան է, որի մեջ աստվածներն են շունչ դնում։ Եվ երբ այդ շունչը նրանցից վերցնում են, մնում է միայն սա։ Իսկ աշխարում քանի աստված կա։ Այնքան աստված կա, ինչքան ժողովուրդ կա, այնքան աստված կա, ինչքան մարդ կա։ Իսկ ով է աստվածներին ստեղծել։ Ցավում եմ, բայց այդ հարցը ես չեմ հասկանում։ Որտեղից են այդ աստվածները։ Նրանք պարզապես կան, դա ինքնըստինքյան գոյություն ունեցող օրինաչափություն է։ Եթե երկար նայեք երկնքին, ի վերջո ինչ կկատարվի, աստղերը սկսում են պատկերներ գծագրել,
Մենք կարող ենք ճանաչել այդ պատկերները եւ հետեւել թե ժամանակի հետ ինչ փոփոխության են ենթարկվում։ Դուք եգիպտական արքայազներ եք, ոչ թե ինչ-որ վայրենիներ։ Դուք պարտավոր եք այդ ամենը իմանալ։ Ոչ։ Նվիրվածությունը հրաշալի հատկանիշ է արքայազն Մովսես, բայց լավ կանես Սանձես քո բռնկվող բնավորությունը։ Չես բռնի, չես բռնի, ասում եմ արի այստեղ։ Այդ ամբողջ ընթացքում տղան չգիտեր իր ծագման գաղտնիքը։ Ես պարտավոր եմ նրան ամեն ինչ պատմել։ Ինչու ես պարտավոր։ Որովհետև խոսք եմ տվել։ Ես քեզ կսպանեմ։ Դու միշտ էլ իմացել ես, որ դու և Միներիթը եղբայրներ չեք։ Ես գիտեմ, որ դու ինձ որդեգրել ես, իսկ ես գիտեմ, որ նույնիսկ արյունակից եղբայրները կարող են իրար օտար լինել, բայց հիմա դու պետք է մնացածն էլ իմանաս։ Մովսես, սա քո հայրն է։ Իսկ ես քո մայրն եմ, քո մայրը։ Սա Մարիամն է, քո քույրը, և Ահարոնը, քո ավագ եղբայրը։ Երբ դու ծնվեցիր, շատ վտանգավոր էր քեզ այստեղ թողնելը, մենք ստիպված եղանք քեզնից բաժանվել։ Մենք ոչինչ չենք կարողանել։ Ես քեզ կրծքիս վրա եմ պահել, այնքան մինչև մեծացար և սկսեցիր քայլել, այդ ժամանակ քեզ նորից վերադարձի նրան։ Ինչու։ Մենք դա արեցինք ոչ միայն քեզ փրկելու համար, մենք ուզում էինք, որ քո կյանքը մերինից լավը լինի։ Բայց դուք ինձնից հրաժարվել եք, որովհետև սիրում էինք քեզ։ Որդիս, զավակս… Արքայադուստրը խոստացել էր, որ մեզ թույլ կտա քեզ պատմել քո ծագման մասին։ Մենք պարզապես ուզում ենք, որ դու իմանաս։ Իսկ հետո… Հետո կարող ես մոռանալ մեր մասին։ Սրա մեջ այն մարդու մարմինն է, որը մեզ բերել է այստեղ, Հովսեպի։ Նրա եղբայրները նրան ստրկության մատնեցին, բայց նա փառաբանվեց և ամբողջ Եգիպտոսի կառավարի չորչակվեց և մեզ բերեց այստեղ։ Բայց փարավոնի մահից հետո մեզ տրկացին և պահեցին այստեղ։ Լսում ես։ Անապատիկ համին է, այնտեղից, որտեղից մենք եկել ենք։ Եգիպտոսը իր գանձրով է հերճակված, բայց նրա ամբողջ հարստությունը մեր ոսկորների վրա է կառուցվել, մեր արյան է ոռոգվել, Եգիպտոսի ամբողջ հարստությունը։ Նա ձեր աստվածներից մեկն է։ Մենք մեռյալներին չենք երկրպագում, որքան էլ նախկինում փառավորան ձեր եղած լինեն։ Բա որտեղ են ձեր աստվածները, նրանք պարտվել են Եգիպտոսի աստվածներին։ Ժամանակին մենք հավատում էինք մեկ Աստծու, հզոր և միակ, բայց ամբողջ այս տարիների ընթացքում նա մեզ չի հայտնվել։ Մահացել է։ Ոմանք այդպես են կարծում։ Ոչ, ոչ, ճիշտ չէ։ Այդ դեպքում ուր է, ինչ է արել մեզ համար, ինչու է թույլ տալիս, որ մեզ հետ այսպես վարվեն։ Thank you.
Մովսես! Դու ինձ չես վրընդի, չէ ապրելու այնտեղ որպես տրուկ։ Դու Եգիպտոսի արքայազն ես։ Պատահական չի, որ քո կյանքը փրկվել է։ Քեզ փարապանց ապագա է սպասվում։ Մոռացիր այսօրվա մասին։ Դա պարզապես քյուրի մածություն էր կամ վատ երազ։ Այո։ Իսկապես դա ուղղակի վատ երազ էր։ Առավոտյան կմոռանաս այդ մասին։ Քո տունն այստեղ է։ Դու այնտեղ ես, որտեղ որ հարկ է որ լինես։ Նայիր, միթե այստեղ ստրուկի ես տեսնում։ Գառնարածի որդու, որ անապատից է եկել։ Թե արքայազնի ես տեսնում։ Մեկին, ով մի օր Եգիպտոսի փարավոն է դառնալու։ Դու պետք է ամուսնանաս և քո սեպական պալատը կառուցես, Մովսես։ Այդ ժամանակ կյանքին այլ կերպ նայես։ Ժամանակի հետ հնարավոր է։ Արժի, որ անապատ էլ գնաս, որտեղ միայն աստվածների կամքն է իշխում, թե չէ քաղաքային կյանքը քեզ բոլորովին նրբակենցաղ կդարձնի։ Որ աստվածների, քաղցի, ծարավի, թե դանդաղ մահվան, ոչ, շնորհակալ եմ, ես նախընտրում եմ քաղաքը, քաղաքն է քաղաքակիրթ մարդու տեղը։ Ես գնամ, զինվորներս պետք է նախապատրաստեմ։ Եվ մոռացիր անապատի մասին, քո տեղն ավելի շուտ գրադարանն է, կամ էլ մարմարի ավազանը։ Էստեղ արի, ինչ է եղել, դու չեմ գալիս։ Ոչ, խնդրում եմ, խնդրում եմ։ Հանգիստ թողեք նրան, խնդրում եմ։ Դով ես։ Նա իմ կինն է, խնդրում եմ, խնայեք նրան։ Կեղտոտ ստրուկ։ Կարող ես նայել։ Այդպես ավելի մեծ հաճույք կստանան։ Հանգիստ թող նրան։ Արքայազն։ Ասացի հանգիստ թող նրան։ Բայց ընդամենս տրկույի է։ Գնա այստեղից։ Բայց ինչու տերը, իմ կարող է սրտի խորքում դեմ չի։ Ինչու այդպես արեցիր։ Ինչու սպանեցիր մի մարդու, որը ստրուկներին էր պատժում։ Ես կատաղությամբ լցվեցի։ Ոչ մեկ հետ չի կարելի այդպես վարվել։ Վիակը գտան, փարավոնը հրամայել է քեզ մապաճի ընդարկել։ Ստիպված պետք է փախչես։ Ես թույլ չեմ տա, որ քեզ բռնեն։ Ընտրության հնարավորություն չկա։ Պետք է փախչի անմիջապես։ Ինչու չես գնում քո ստրուկներին խնդրես, որ պաշտպանեն քեզ։ Ես չեմ ուզում նրանց փորձանքի ենթարկել։ Ուրեմն մեզ ես ուզում փորձանքի ենթարկել։ Արագ գնանք։ Ինչպես կարող էի կանգնել և հանգիստ նայել։ Բայց դա սովորական ստրկուհի էր։ Գնա քո այդ անապատը և այնտեղ մեռիր, և քանի դեռ չես մեռել, մտածիր ինչից հրաժարվեցիր, մտածիր այն փառքի մասին, որը քեզ այստեղ էր սպասվում։ Ես կգամ քեզ տեսության, քեզ հաց ու ջուր կբերեմ։ Ոչ, ես չեմ ուզում, որ իմ պատճառով քեզ վտանգի ենթարկես։ Մենք եղբայրներ ենք, չմոռանաս այդ մասին։ Մենք այլևս չենք հանդիպի։ Դու այնտեղ չես կարող ողջ մնալ։ Դու սովոր չես անապատին։ Այստեղ ես օտար եմ։ Բայց ես ամեն տեղ եմ օտար։ Պետք է թողնեին, որ ես էլ մեռնեի, երբ զինվորները տներն էին մտնում։ Ինչու ես ողջ մնացի, իսկ մյուսները մեռան։ Սպասիր։
Գիշերներն այստեղ սուրտ է լինում։ Հեռացեք այստեղից։ Սա մեր աղբյուրն է։ Մենք առաջինն ենք եկել այստեղ։ Ինձ ինչ։ Ասում եմ, առաջինը մենք ենք եկել։ Իսկ ես ասում եմ, չքվեք։ Կանգնիր։ Քեզ հետ եմ։ Հեռացրու հոտդ էստեղից։ Դու կարող էիր սպանվել ուրիշի կրվում։ Եթե մարդը չի կարող հրաժարվել իր սկզբունքներից, միշտ է փորձանքի մեջ է ընկնում։ Հայրս ուրախությամբ քեզ իր երախտագիտությունը կհայտնի, եթե հյուրընկալվես մեզ մոտ, որոշ ժամանակով։ Եգիպտացի ես։ Ես չգիտեմ որը։ Բայց դու Եգիպտոս ում էիր ապրում։ Այո։ Քաղաքները երբեք սրտովս չեն եղել, մանավանդ եգիպտական։ Կյանքն են տեղան բնական է, մարդուն փափկակ են ցաղ է դարձնում, հետո էլ բանականություն ձեռքում։ Քաղաքներում էլ մտածում են, որ անապատն է բանականությունից ձեռքում, անապատը մարդուն խելագարության կհասցնի, եթե չգիտի ինչպես պետք է այնտեղ գոյատևի։ Գոյատևի։ Անապատում կայան ամեն ինչ պետք է մարդուն, երկե չափավոր, բայց անհրաժեշտ ամեն ինչ էլ կա, ուղղակի պետք է կարողանաս գտնել։ Ես 7 դուստր ունեմ, մտացում է անիցված եմ, բայց նրանք մեծացան որպես խելացի աղջիկներ, եսը բարտանում եմ նրանցով, մանավանդ ես մեկով։ Նույն թե կողքը տղամար չկա, որ նրան պաշտպան կանգնի, ինչպես դու այսօր։ Դա անմիտ առարկ էր, բոլորիս համար կարող էր վատ վերջաբան ունենալ։ Բայց չունեցավ, դու արեցիր այն, ինչ պարտավոր էր անել իմ որդին, կամ պեսան։ Նույնիսկ եթե անապատից հայտնվել, որպես հանցել չունեցող մեկը, կամ որպես
փախստական օտակնում եմ մարդկանցից։ Դե մի լացիր գերսամ, հանգիստ, ես քո անունը դնում եմ գերսամ, եկվոր, որովհետև պանդուխտին ընտանիք վերցրին։ Այս պարկն էլ վերցրու։ Նայիր, ենտեղ խոտը կանաչին է տալիս։ Քայլիր առաջ։ Բայց այնտեղ կարող է աղբյուր կա։ Չհամարձակվես նայել անգամ այդ կողմ։ Դա քորև լեռն է։ Սրբազան լեռ է, մոտենալ չի կարելի, այնտեղ վտանգավոր է։ Սուրբողը, ես քո հայրերի աստվածն եմ, քո ժողովրդի, որին եգիպտացնենը ստերկացրել են, ես ակնհետ ասիմ նրա գրած դարապանքներին,
Ես քեզ ընտրեցի, որ գնաս եւ հանես նրանց Եգիպտոսից եւ տանես Ավետաց երկիր, որ քո հայրերին եմ խոստացել։ Ես չեմ կարող Եգիպտոս վերադառնալ։ Ես վերակացուի եմ սպանել։ Դու կվերադառնաս։ Բայց նրանք ինձ լսել անգամ չեն ուզենա։ Կարծում ես Փարավոնը ինձ կլսի։ Ես քեզ հետ կլինեմ։ Դու ասում ես, որ Աստված ես, որ իմ Աստվածն ես։ Ինչ է քո անունը։ Ես այն Աստվածն եմ, որ է։ Նրանք ինձ չեն լսի, չեն հավատա, որ դու խոսել ես ինձ հետ, չեն հավատա։ Գավազանով գցիր գետնին։ Իսկ հիմա մեկնի ձեռքը դու բռնիր։ Ինձ մի ուղարկիր այնտեղ, ես այն մարդը չեմ, որը քեզ պետք է, ես չեմ կարողանա, չեմ կարողանա։ Դու ես իմ ընտրյալը։ Եթե դու պետք ես քո ժողովրդին, ուրեմն պետք է գնաս։ Ես երբեք նրանց մեջ չեմ ապրել։ Բայց եթե Աստված քեզ հրամայել է գնալ, ինչ կարող ես անել։ Դա նույն Աստվածն է, որ լեռներում է ապրում։ Չգիտեմ։ Երբ անունը հարցրի, ինձ մի պատասխան տվեց, որը չհասկացա։ Կարծես ուզում էր, որ ինքս հասկանամ։ Ես ոչ մի անգամ այդպիսի բան չեմ խնդրել։ Հրաժարվել միշտ էլ կարող ես։ Անապատը մեծ է։ Ինչ եմ անես, կարող է այնքան մեծ է, որ նույնիսկ Աստվածը չկարողանա քեզ այնտեղ գտնել։ Ինչու դու գոհ չես, պետք է գոհանաս, ես լսեցի քեզ, ես հնազանդվում եմ։ Նա խոսում է ինձ հետ, իսկ ես չեմ կարող խոսել նրա հետ։ Եթե դա իսկապես այն է, ինչը նա է ուզում, կարող էր գոնե մի քիչ թեթևացնել մեր ճանապարհը։
կանգնեք։ Մովսես, Մովսես, որդիս։ Ես փորձանք կդառնամ քեզ համար։ Ինձ համար մեկ է, կարևորը դու նորից այստեղ ես, դու այլևս թաքնվելու կարիք չունես։ Հիմա Ռամզեսն է փարավոնը, հիմա ամեն ինչ առաջվա նման կլինի, դու նորից արքայազն կդառնաս։ Սա իմ կինն է։ Իմ որդին։ Ուր էլ որ գնամ, նրանք ինձ հետ կլինեն։ Պալատ կգաս։ Ոչ, ոչ այնտեղ։ Այս տանն են ապրում հոգաբեհետն ու ամրանը։ Ժամանակին ապրում էին։ Իսկ դու ով ես։ Մովսեսը։ Անունս Մովսեսը։ Ես Մարիամն եմ։ Քո քույրը։ Միթե ես կապես դու ես։ Մովսես, այո, ներս եկեք, ներս եկեք, երկուսն էլ մահացան, առաջինը մեր հայրը, նրա հետևից մեր մայրը, բայց նա երբեք։ Երբեք չէր մոռանում քո մասին, նստում էր այստեղ ու անընդհատ մտածում էր, տեսնես ուր է հիմա, տեսնես ինչ է անում։ Այո, դու միշտ էլ նրա սիրելին ես եղել, չնայած երբեք այստեղ չես ապրել, մեզ հետ հաց չես կիսել, ինչու ես վերադարձել, ինչ ես ուզում, եգիպտացի։ Չի կարող մարդը հայտարարել, որ ինքը Աստծո հետ է խոսում, եթե իհարկե խելքը չի թերցրել։ Նա խոսեց ինձ հետ, իսկ ես նրա։ Աստծո հետ։ Նա շատ պահանջկոտ է, երբեմն զայրանում է, երբեմն անկանխատեսելի է, նա ամենակարող է, բայց ստիպված է լինում դիմել ինձպես պարզ մահկանացուի, որ իր կամքը կատարեմ։ Դու այնպես ես խոսում նրա մասին, կարծես ինչ-որ անձի մասին խոսես։ Այո, նա այդպիսին է ինձ համար, և նա իմ Աստվածն է, մեր Աստվածն է։ Դու ցնդել ես։ Նա ասաց, որ դու ինձ կոգնես։ Ես? Նա քեզ էլ է ուզում օգտագործել, դու էլ պետք է նրա կամքին նազանդվես, այնպես ինչպես ես։ Ուրեմն Աստված հանդուրժում է, որ մենք 4 դար ստրկության մեջ ապրենք ու հանկարծ որոշում է մեզ ազատել ստրկությունից, և այն մարդը, որ պետք է այդ գործը իրականացնի, դու ես։ Քո օգնությամբ, բայց նա քեզ առանց բանակի այստեղ ուղարկել, ընդամենը կնոջ հետ։ Եվ դու պատրաստվում ես եբրայեցիներին ոտքի անել, դու որ մի գիշեր անգամ այստեղ չես անցկացրել, և որի մասին բոլորը գիտեն, գիտեմ, որ երես է թեքել ընտանիքից, երես է թեքել բոլորից։ Ես մի բան գիտեմ միայն, ես այն մարդն եմ, ում ուղարկել է այն։ Ով։ Նա ով է։ Որտեղից գիտես այդ անունը։ Աստված ինձ ասաց։ Ես այն Աստվածն եմ, որ է, բայց ուզեց, որ ինքնուրույն ընկալեմ իր անվան խորը, անըմբռնելի իմաստը։ Այդ անունը բարձրաձայն տալ նարգելված է։ Երբ Հովսեփը մեզ բերել է այստեղ, ասել է, որ նշաններից մեկը, որով Աստված կխոսի մեզ հետ, կլինեն այդ բառերը։ Ես այն Աստվածն եմ, որ է։
Հիմա ժամանակը չի։ Եթե անգամ քեզ հավատանք էլ։ Ժողովուրդը պատրաստ չի։ Հետո քո կարծիքով հենց Եգիպտացիներին խնդրենք մեզ բաց կթողնեն։ Դու խռովության մասին ես խոսում։ Դրան նախապատրաստվելու համար տարիներ են պետք, բանակ է պետք։ Կարծում ես մենք չենք ուզում ազատվել ստրկությունից։ Մենք երազում ենք այդ մասին։ Եգիպտացիները այդպեսի բան թույլ չեն տա։ Իսկ դու գիտես, թե դա ինչով կավարտի։ Եվ ո՞վ ես դու, եթե անկես խոսելու լինենք։ Նա Մովսեսն է։ Նա իմ կյանքը բերեց։ Եվ իմ կնոջ պատիվը։ Այս մարդը բարի է։ Ինչ էլ որ ասելու լինի, արժի նրան լսել։ Կարող է եւ բարի մարդ է, բայց դա չի նշանակում պետք է նրա հետ կործանման գնանք։ Մենք պետք է նրան հավատանք ու ամեն ինչ վտանգենք, որովհետեւ ես նրա Աստված խոսել է հետը։ Աստված խոսել է քեզ հետ։ Այո, անապատում։ Չգիտեմ ինչու էին ընտրել։ Ես օտար եմ։ Երբևէ ձեր մեջ չեմ ապրել։ Հավանաբար ձեզանից շատերին ինձ ավելի շուտ եգիպտացի են համարում, քան եբրայեցի, բայց ես գիտեմ ինչ է կատարվել ինձ հետ այնտեղ և ինչ եմ պարտավոր անել Աստծո կամքով։ Ահարոնի հետ միասին։ Հարավոն, ազատիր քո ստրուկներին։ Ժամանակին մենք որպես ազատ մարդիկ ենք եղել այստեղ, ուրեմն բաց թող որ գնանք։ 400 տարի մենք աշխատել ենք ձեզ համար, մեր արյունն ենք տվել ձեզ, հիմա պետք է մեզ ազատություն շնորհեք։ Այս ամենն իմ ժողովուրդն է կառուցել, իմ ժողովուրդն է ստեղծել Եգիպտոսի հարստությունը, միթե ազատությունը չափազանց մեծ հատուցում է դրա դիմաց։ Բակներ։ Դու բանակ ունես։ Ոչ։ Իսկ մյուս տրուկները բանակ ունեն։ Ոչ։ Ուրեմն ինչու պետք է ձեզ բաց թողնեմ։ Որովհետև Աստված է այդպես կամենում։ Իսկ ո՞ր է ձեր հետ Աստվածը։ Ես մեր Աստվածներին գիտեմ, մեր քրմերին։ Իսկ քոնը չգիտեմ։ Ո՞ր է քո Աստվածը։ Մեր Աստվածը բոլորից հզոր է։ Միթե։ Ստրուկների աստվածն ավելի հզոր է, քան այս ամենի տիրոջ աստվածները։ Այս պարս կախարդանքը ամեն երկրորդ երեխան Եգիպտոսում կարող է աննել։ Ինչ ես ուզում դրանով ապացուցել։ Քո ժողովրդին թույլ ես տալիս, որ իր աստվածների կամքը կատարի։ Թույլ տուր մեզ, որ մենք էլ մեր Աստծո կամքը կատարենք։ Ազատիր մեզ երեք օրով, որ անապատում աղոթենք մեր Աստծուն։ Իսկ դրանից հետո։ Դու կվերադառնաք։ Գուցե մինչ այդ դու մտափոխվես։
կասկացում են։ Էրիք է! Պարավոնին պատիվ չի բերում ստրոգի հետ վիճաբանել։ Տարեք սրան ստով մյուսների պես աշխատեն։ Ստրոգը մնում է ստրոգ։ Եթե անգամ խելքին պչել է, որ իր աստվածն է պատվիրել տիրոչ հետ վիճաբանել։ Մինել իր, այնպես արա, որ այս մարդիկ իրենց մաշկի վրա զգան ստրկական աշխատանքի ամբողջ բերկրանքը։ Դու ես։ Սա էլ է իմ եղբայրը։ Ես միայն մեր տերերից մեկին եմ տեսնում։ Նա իմ եղբայրն է։ Դա ճիշտ է։ Դու գտար այն աստծուն, որին անընդհատ փնտրում էիր։ Նա ինձ գտավ։ Եվ քեզ հետ ուղարկեց։ Նա անում է այն, ինչ կամենում է։ Ես միայն դա գիտեմ։ Երբեմն ես վիճում եմ նրա հետ, բայց նա միշտ հաղթում է։ Ռամզեսին նա չի հաղթի։ Նրա գորոս տեսքին մի նայիր, իրականում թույլ է ու կասկածամիտ։ Այդպիսիք հատկապես վտանգավոր են դառնում, երբ նրանց վրա փորձում ես ճնշում գործադրել։ Իսկ դու նրան իր մարդկանց աչքի առաջ նվաստացրիր։ Ենթադրում եմ, որ քեզ չի հաջողվի եղբորդ համոզել, որ հետ կանգնի իր մտադրությունից։ Ես նրա եղբայրն եմ, իսկ դու նրա տերը։ Պարոն ինձպես կտրուկ է և շատ սուր լեզուն, երևի դրա համար էլ աստված հրամայել է, որ միասին գործենք։ Եվ մեռնել միասին, եթե բանը դրան հասնի։ Չի հասնի, հավատացեք ինձ, աստված խոսեց ինձ հետ և ինձ կարգադրեց։ Նա շատ խիստ է և երբեմն ինձ թվում է, թերահավատ է իմ նկատմամբ, բայց նա ինձ կարգադրել է և նա չի նահանջի։ Խոսել! Նստացիր, ստացիր! Սրան ջուր չտաս, գնա աշխատիր! Որը Մովսեսն է, նա մեռավ, որովհետև Մովսեսը փարավոնին զայրացրեց։ Որտեղից հայտնվեց, ով են նա։ Ով է իրավունք տվել բոլորիս անունից խոսելու։ Հիմա ստիպված ենք առաջվանից երկու անգամ ավելի ծանր գործ անել։ Փարավոնը հրամայել է, որ ինքներս գնանք գետից հարթ հավաքենք։ Հանգստացեք, լսեք։ Դու գիտես դա ինչ ծանր գործ է։ Դու գիտես, որ դա մեզ լրիվ ուժաս պարկանի։ Գիտես ինչ կա ժամանակ է պետք դրա համար։ Լսեք ինձ, լսեք։ Կոպաչարով ենք վաղնել, մյուս օրն են ստիպած ենք հարթ հավաքել աղյուշինելու փոխարեն։ Լսեք նրան։ Դուք ինչ է ստրկությունը նախընտրելի եք համարում։ Ձեր շղթաները ձեր սրտով են։ Ուզում եք, որ ձեր կանայք և ձեր երեխաները անասունների պես ապրեն։ Ոչ, ոչ, ոչ։ Ձեզ պետք չի ազատություն։ Թեկուզ մահվան գնով, նրան եգիպտացիներն են սպանել, նրանք են սպանել։ Իսկ վաղը կարող են քեզ սպանել կամ քեզ, տարիներ առաջ փարավոնի զինվորները մտան ձեր տները և սպանեցին բոլոր արունորացիններին, դուք այն ժամանակ չփորձեցիք էլ նրանց հակառակվել, դուք հիմա էլ չեք ուզում նրանց հակառակվել, ոչ, դուք նախընտրում եք մեղադրել նրանց, ովքեր ուզում են փրկել ձեզ, թույլ չտալ, որ նորից այդպիսի բան կատարվի։ Եթե մարդ ստրկության մեջ է ծնվել, դա դեռ չի նշանակում, որ նա ստրուկ է։ Ստրուկ դառնալու համար նա պետք է մտածի այնպես, ինչպես ստրուկն է մտածում։ Աստված ուղարկեց ինձ այստեղ, որ ձեզ դուրս անեմ այստեղից։ Ինչու ես համոզված, որ նա է քեզ հետ խոսել։ Եվ ինչ ասաց քեզ։ Իմ խոսքը ձեզ համար բավական չի։ Դա փարավոնի համար բավական չէր, ահա թե ինչն է կարևորը։
Դու մտածեցիր ինչպես որ հարկն է։ Եկել ես ինձ խոնարհվելու։ Ներում խնդրելու։ Քեզ նորից խնդրելու, որ արձակես քո ստրուկներին։ Բակազոր։ Ինչու, ինչու ես ինձ հետ ուղարկում, էլ ինձ չես սիրում։ Սիրում եմ։ Միթե քովորդուն չես սիրում։ Սիրում եմ։ Այդ դեպքում ինչու պետք է գնանք։ Ես խնդրում եմ բոլորին, որ հրաժարվեն այն ամենից, ինչ ունեին նախկինը։ Ես էլ եմ պարտավոր ինչ-որ բանից հրաժարվել։ Ինձնից և գերսամից։ Եթե ուրիշ ճանապարհ լիներ, բայց իմ բեռը շատ ծանր է։ Այստեղ շուտով սարսափելի բաներ տեղի կունենան, ինչպես երբևէ դեռ չեն եղել։ Ես չեմ ուզում, որ իմ ամենամոտ մարդիկ այդ ժամանակ այստեղ լինեն։ Ես գիտեմ Աստծո ուժը։ Նա շատ ավելի եզոր է, քան մարդը կարող է երևակայել։ Ժամանակն է։ Սա գետի սովորական կարմիր հիլ է։ Տես հիմա ինչպես են կախարդելու։ Տեսնում ես։ Հերիքը, տարեք այստեղից։ Օգնություն! Օգնություն! Դու վիճաբանում ես ինձ հետ։ Քո աստված է վիճաբանում ինձ հետ։ Միթե դրա պատճառով ամբողջ իմ ժողովուրդը պետք է տառապի։ Եթե նրա կամքը չկատարես, այո։ Ասա նրան թող անի ինչ ուզում է։ Ես ոչ նրան, ոչ քեզ չեմ զիջի։ Իրար հետևից մժեղներ ու շնաճանջեր հարձակվեցին եգիպտացների վրա։ Միայն ստրուկներին նրանք չվնասեցին։
իմ որդին է, իմ առաջնեք։ Իմրետ։ Նրան քո մասին պատմել եմ։ Ուզում եմ ձեզ ծանոթացնել։ Սա Մովսեսն է, իմ եղբայրը։ Նա հզոր, շատ հզոր մարդ է։ Ինձ դարպասի մոտ սպասիր, լավ։ Այս տանջանքները դեռ երկար են շարունակվելու։ Մինչև մեզ չարձակի։ Նա պետք է արդեն հրաման տված լիներ, որ քեզ սպանեին, բայց չգիտի քո աստվածն ինչի է ունակ, վախենում է նրա ուժից։ Ռամզեսը ամեն վարքյան կարող է վերջ տալ այս ամենին։ Թույլ մարդը հակառակորդներից վատագույնն է։ Նա սխալմամբ կարծում է, որ համառությունը ուժի արտահայտությունն է։ Նա կարող է շարունակել համառել նույնիսկ այն ժամանակ, երբ բոլորը վախուց լքել են մարդադաշտը, և ակնհայտ է, որ մարդը տանուլ է դրված։ Դու ել ես համառ։ Որովհետև ես գիտեմ, որ նպատակիս կհասնեմ։ Աստված ամենազոր է։ Իսկ հետո։ Ռամզեսը մեզ կարծակի։ Իսկ մինչ այդ մենք ինչ անենք։ Աղոթեք ձեր աստվածներին, որ Ռամզեսը ձեր ժողովրդին ազատի սպասվող տառապանքից։ Մի ժամանակ մեր ժողովուրդը նաև քոնն էր։ Միթե սխալվում եմ։ Գնացեք! Գնացեք այստեղից! Գնանք! Դե, մի բան արեք! Բոնարեք! Ոչ. Ոչ. Զիչեմ ստրուկին? Քո պարովունից դա ես ուզում? Ելով ինձ այդպիսի խորուրդ կտա։ Հա? Հանգիստ, հանգիստ։ Երկնքից կարկուտ, որոդ ու կրակ էր թափվում։ Պարավոնն ու նրա քրմերը անզոր էին որևէ բան անել։ Նույնիսկ նրանց ռա Աստծո դեմքը հնարավոր չէր տեսնել։ Տեսնում ես։ Իհարկե, անհնարին է, որ Մովսես անունով այդ մարդը և նրա աստվածը կարողանան հաղթել հզոր Եգիպտոսին։ Բայց մեր մեջ կան մարդիկ, որոնք սկսում են զգուշանալ այդ ամենից։ Նրանք կարծում են, որ այդ մի խումբ ստրուկներ առանձնապես մեծ արժեք չունեն, կարելի են նրանց բաց թողնել։ Ներիդ, ես կարող եմ բանակիս վրա հույս դնել։ Ես զինվոր եմ և քեզ պարզ բառերով կպատասխանեմ։ Մարդիկ տեսան, ինչպես են իրենց կանայք և երեխաները սովի մատնվում, հիվանդանում։ Մարդիկ կորցնում են ամեն ինչ, այդ թվում նաև հավատը, որ Փարավոնը կկարողանա պաշտպանել իրենց։ Դա սրբապղծություն է։ Նրանք կնախընտրեն ստրուկներին ազատ արձակված տեսնել, քան թե կորցնել այն, ինչ մնացել է։
Ես փարավոն եմ։ Ես հայացքս դարերին եմ առել։ Ես ինքս էլ աստված եմ։ Ես աստված եմ։ Ես չեմ զիջի, ես չեմ զոհի ոչ մի բան, ոչ ինչ որ ինձ ես որդուս է պատկանում, ոչ մի բան։ Փարավոն, փարավոն, տարիներ առաջ նախկին փարավոնը երաստեսավ, որ Եգիպտոսի արքայազնը թագավորության գլխին փորձանք կպելի։ Մովսեսը Եգիպտոսի արքայազնը չի, նա ստրուկ է։ Ոչ, նա ստրուկ չէ, նա իմ որդին է։ Ես նրան գետում գտա։ Ես մեծացրի նրան հարազատ որդուս պես։ Նա Եգիպտոսի արքայազն է։ Ես փարավոնին ասացի, որ Եգիպտոսի այդ արքայազնը և ձիունքը խեղթի, և ձիավորին տարեք սրան, կշեք սրան այստեղից, թող գնա այստեղից, թող գնա! Միայն տղամարդկանց կազատ եմ։ Ոչ, տղամարդկանց և կանանց։ Կանանց առանց երեխաների։ Ոչ, բոլորին, մեծերին ու փոքրերին, բոլոր ստրուկներին, որոնք քեզ են պատկանում։ Առանց անասունների։ Ոչ, անասուններով, մենք մեր ունեցածից ոչինչ չենք թողնի այստեղ։ Դա դու չես որոշում։ Ես չեմ որոշում, այլ Աստված, բայց նա իմ միջոցով է իր կամքը հայտնում։ Ես փարավոնն եմ։ Իսկ ես Մովսեսն եմ։ Ես պատրաստ եմ քննարկել պայմանները։ Իսկ ես ոչ։ Թիկնապաներ! Ես եմ Արևը, Լուսինը և Նեղոսը։ Իմ իշխանությունը տարածվում է ամբողջ թագավորության վրա և տարածվում է հետ մահ ու կյանքի վրա։ Եթե այս մարդը մեկ անգամ էլ պալատ մտնի, նույն պահին մահ կգտնի։ Անմիջապես։ Հիմա ինչ է լինելու։ Հիմա ինչ է լինելու։ Ազատությունը մոտ է։ Շատ մոտ է։ Մեր Աստված է մեզ հասցրել այստեղ և շատ քիչ է մնացել։ Մեր ստրկության վերջին ժամերն են, վերջին ժամերը ազատությունից առաջ։ Լավ մտապահեք, պատվիրեք ձեր զավակներին, որ նրանք էլ իրենց զավակներին պատմեն, ինչպիսին էր անազատ կյանքը, մենք չպետք է երբեք այդ մասին մոռանանք։
պատրաստ եք։ Այո։ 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 Պատրաստվեք երկար ճանապարհորդության։ Մի սխորովեք։ Խմոր հունցեք։ Վաղարջ հաց թխեք և կերեք դրանք դառը խոտերով։ Առավոտյան դրանից ոչինչ թող չմնա։ Պատրաստ եղեք ցանկացած պահի ճանապարհ ընկնելու։ Գառան արյունը կքսեք ձեր դռների շրջանակի վերևը։ Չմոռանաք դա անել, այդ նշանը պետք է բոլոր դռների վրա լինի, դա կպաշտպանի ձեզ։ Դրանից հետո կսպասեք։ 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 Սեթի։ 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 Սեթի ուշքի եք։ Սեթի։ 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 Մովսես! Մովսես, իմ եղբայր! Միներիտ! Նախլեց իմ որդու։ Ես սկում եմ քեզ հետ միասին։ Դու սկում ես։ Միթե սա դու չարեցիր։ Դա աստված արեց։ Սա քո ցանկությունն էր։ Հիմա Ռամզեսը ձեզ ազատություն կտա։ Քո աստվածը հաղթեց։ Բայց ես կարծում եմ, որ քո աստվածը դաժան աստված է։ Տարիներ առաջ Փարավոնը իր զինվորներին ուղարկեց, որ մեր նորածիններին կոտորեն։ Ես այդ զինվորների մեջ չեմ եղել։ Իմ որդին էլ չի եղել։ Ինչու ենք մենք պատժվում։ Ես անում եմ այն ինչ Կսպանես? Բոլոր տղամարդիկ, կանայք և երեխաները իրենց արճարով, գառներով և ունեցվածքով հանդերձ։ Այո։ Եվ նախքան հեռանալը նրանց տերերը արծաթ ու ոսկի կնվիրեն նրանց։ Այո։ Որպես փոխհատուցում 400 տարվա տաժանակիր աշխատանքի։ Այո։ Միներիթը չի գա քեզ հրաժեշտ տալու։ Նա դեռ սկում է իր որդու մահը։ Իմ թորան։
Ես չեմ կարող ձևացնել, որ հասկանում եմ, ինչ է կատարվում։ Երբեմն ինձ թվում է, թե իրականում չգիտեմ դու ով ես։ Երևի երբեք էլ չեմ իմացել։ Բայց մի բան գիտեմ։ Ես քեզ սիրում եմ։ Դու էլ ես իմ որդի։ Եվ ես երբեք չեմ դադարի քեզ սիրել։ Չգիտեմ, երբևէ քեզ նորից կտեսնեմ, թե ոչ։ Քո Աստվածը թույլ կտա, որ մենք նորից հանդիպենք։ Ժամանակն է, գնում ենք։ Հենց հիմա, ժամանակը եկավ, մենք հեռանում ենք, հենց հիմա, արագացրեք, արագացրեք, արագ, արագ, հեռանում ենք։ Դու մեզ բերեցիր այստեղ, հետո եգիպտացիները մեզ ստրկացրին, և հիմա ես նրանց հանում եմ այստեղից, տանում եմ այն միակ վայրը, ուր կարող եմ տանել, Անապատ։ Ինչ ես անում, չի կարելի Հովսեփի գերեզմանը բացել։ Դա սրբապղծություն է։ Մենք ենք նրա ժողովուրդը, ոչ թե եգիպտացիները, նա պետք է մեզ հետ լինի։ Հետևիր, որ կանգ առնեն, փարավոնը կարող է մտափոխվել, առաջ։ Ուր են գնալու Մովսես, որ ուղությամբ, որ կողմն է այդ ավետիած երկիրը, որտեղ է։ Ինչպես ենք այնտեղ հասնելու։ Եվ ինչքան ժամանակ պետք կլինի։ Եվ երբ հասնենք այնտեղ, ինչպես ենք ապրելու։ Այն կող։
Որդիս։ Իմ տղան։ Ոչ։ Դու էլ ես որդի կործրել։ Հիմա մենք գիտենք ով է Մովսեսը։ Եղբայրդ է։ Իսկ դու ով ես։ Միներիտ, Իզեն, Իզեն! Վերադարձիր ու պատմիր փարավոնին։ Паравоны! Патраст! Առաջ! Առաջ! Առաջ, առակ! Սպասեք, սպասեք! Հիմար, ճանապարհ չկա, դու մեզ ծուղակը գցեցիր։ Ինչ տեսակ առաջնորդ ես դու։ Դե հերիք է։ Մովսես։
Իմ ձանը ճանաչեցիր։ Այո։ Գիտես ես ով եմ։ Այո։ Ավարտանոս ինձ։ Այո։ Սա կախարդանք է։ Ուրիշ էլ ինչ կարող է լինել։ Եվ սա աստված է անում։ Սա կախարդանք է։ Ոչ, սա փախչելու միակ ճանապարհն է։ Առաջ, առաջ! Արագ! Արագ! Արագ, արագ, հետ մի ընկեք, արագ! Մի վախեցիր։ Հետ մի ընկեք, հետ չընկնեք, արագացրեք։ Հավատը մի կորցրեք, արագացրեք։ Մովսես! Համոզվիր, որ բոլորը անցել են։
դերերում, դագրես քոտ, լանս ռոշ, նևին ընդրուս, միա մայեստրո, Փոլ Ռայս, Ռիչարդ Օ'Բրայեն, Սալես Քարսեն, Քլեր Բլում և Օմար Շարիֆ. Կոմպոզիտոր Ռենդի Էդերման. Նրանք ստրուկներ են, նրանք զենք չունեն. Օպերատոր Էդվարդ Ջեյ Փեյ. Նրանց հետևից. Պրոդյուսեր Փոլ Լոուի. Սցենարի հեղինակ Ռոն Հաչինսոն. Արագ, արագ, ասեք հետևներից, արագ. Ռեժիսոր Ռոբերտ Դորնհել. Արագացրեք. Հավատացեք մեր աստծուն, վազեք, չկանգնեք, հետ մի նայեք, վազեք, արագ, արագացրեք. Հետ մի նայեք, հավատացեք աստծուն, վազեք, հետ մի նայեք. Արագացրեք! Հրկվիր եղբայրս! Հանձնարարիր, որ բոլոր զենքերը հավաքեն, դրանք դեռ մեզ պետք կգան։
Մովսես! Մովսես! Բոլորը ցնցության մեջ են։ Հիմա ինչ պիտի անենք։ Չգիտեմ։ Որ կողմ ենք գնալու։ Մեզ ջուր է պետք, պետք է աղբյուր գտնենք։ Լավ, իսկ դրանից հետո։ Ուրիշ աղբյուր կգտնենք, հետո պետք է մտածենք, ինչպես ենք մարդկանց կերակրելու, երբ հացը վերջանա։ Հիմա ինչ ենք անելու։ Հիմա, երբ ազատ ենք։ Բոլորս պետք է միասին լինենք եւ սպասենք, երբ է Աստված ասելու, թե ինչպես գնանք, որ հասնենք ավետյաց։ Ուր ես գնում։ Գնում եմ արոտավայր գտնելու ջուր և սնունդ ընտանիքիս համար։ Միայնակ։ Իսկ ինչու ոչ։ Ոչ, մենք պետք է իրար հետ լինենք։ Որովհետև դու ես այդպես կամենում։ Որովհետև Աստված մեզ ավետյաց երկիրն է խոստացել։ Այնտեղ ձեր թիկունքում Եգիպտոսն է։ Մեզ համար հետ դարձի ճանապարհ չկա։ Հիմա մեր տունը անապատն է։ Մեր հացը դեռ շատ օրեր մեզ կբավականացնի, բայց ջուրը քիչ է։ Մենք վրաններ չունենք։ Մենք գիշերվա ցրտից պաշտպանվելու հնարավորություն չունենք։ Ձեզանից ոչ մեկը չգիտի ինչպես են գոյատևում անապատում, և ձեզանից շատերը վախենում են անապատից։ Ես էլ էի վախենում, երբ առաջին անգամ այստեղ հայտնվեցի։ Աբրահամն էլ է քոչվորի կյանքով ապրել, ինչպես նաև Իսահակն ու Հակոբը։ Անապատական կյանքը մեր արյան մեջ է։ Էլով, եթե ոչ մենք, այստեղ մեզ պետք է զգանք ինչպես տանը։ Գերությունից ազատագրված թրուկները ճանապարհ ընկան։ Դա մարդկության պատմության համար առասպելական ճանապարհ էր։ Գնացին մի մարդու հետևից, ով նրանցից շատերի համար օտար մեկն էր, և քայլ առ քայլ նրանք ավելի ու ավելի էին ընկնվում անորոշության մեջ։ Բաց թող, պատրաստ ես դրա համար կյանքդ վտանգել։ Իսկ դու նրա կյանքն ես վտանգել, նրա և մեր բոլորի։ Իսկ ինչ ես ուզում, որ անենք, վերադառնանք Եգիպտոս, աղաչենք, որ թույլ տան նորից ստրուկ լինել։ Ցերեկը արևան խնայում է մեզ, գիշերները մենք մտածում ենք տեսնես մեզնից քանիսը ողջ կմնա և կտեսնի այն օր, երբ դու կիմանաս, թե ուր մեզ պետք է տանես։ Ստրուկները միշտ տեր ունեն, որը նրանց ստիպում է մեջքները ծռել, իսկ տերը նրանց ողորմելի փալասներ է նետում, որ ծածկեն իրենց մերկությունը, իր սեղանի թեր մացքն է տալիս, ինքն է կարգադրում, թե ինչ պետք է անել։ Ես չեմ ուզում նորից ստրուկ լինել։ Ուրեմն քեզ ազատ մարդու պես պահիր, հոգակու ապրուստը, և մի վերցրու այն, ինչը քեզ չի պատկանում։ Հիմա չէ։ Նրանք իրավացի են, երբ ինձ մեղադրում են։ Ես նրանց բերեցի այստեղ, բայց չգիտեմ հիմա ինչ պետք է անենք։
դու կարող ես ասել ինձ, այնպես արա, որ կարողանամ հասկանալ, թերևս հիմա մտածում ես, որ իզուր ինձ ընտրեցիր, ես բավականաչափ խելացի չեմ, բավականաչափ խիզախ չեմ, բավականաչափ ուժեղ չեմ, եթե այդպես է, ես առարկություն չունեմ, ես չեմ խնդրել նրանց առաջնորդելու իրավունքը, և ես եմ, որ է, դա ինչ է նշանակում։ Քո եղբայրը շատ լավ մարդ է, շատ լավ է քեզ նման։ Աստված խոսում է նրա հետ, իսկ նա Աստծո հետ։ Ես քո մյուս եղբոր մասին եմ ասում։ Այդ մարդը Մովսեսը հայտնվում է անապատից ու հայտարարում է, որ Աստծո ընտրյալն է, իսկ Ահարոնը առանց փոքրիկ կասկածի հետևում է նրան, ինչպես և դու։ Այդպիսի նվիրվածություն, այդպիսի սերը և ինքնահրաժարումը բացառիկ բան է, նույնիսկ եղբայրների և քույրերի մեջ։ Դու չես հավատում, որ նա Աստծո հետ է խոսում։ Ես հավատում եմ, որ ինքը համոզված է դրանում։ Եվ որ Աստված էլ խոսում է նրա հետ։ Դրանում էլ է համոզված։ Բայց նույնիսկ դու ստիպված ես նրա խոսքերին պարզապես կուրոր են հավատալ։ Դրանք դատարկ խոսքեր չեն, մենք բոլորս տեսանք, ինչպես է Աստված նրա միջոցով։ Միթե Ահարոն այդ ժամանակ նրա կողքին չէր, և միթե դու ժողովրդին ծովը չմտցրիր։ Աստված նրա հետ է խոսում, և ոչ թե ինձ հետ, և ոչ էլ Ահարոնի։ Գուցե նա փորձում է դա անել, իսկ դուք չեք լսում, որովհետև Մովսեսը ձեզ և բոլոր մյուսներին համոզել է, որ միայն ինքն է ընտրյալը։ Բայց նա իսկապես ընտրյալ է, մենք բոլորս էլ դա լավ գիտենք, միթե այդպես չէ։ Այդպես է, որովհետև ինքն է մեզ այդպես ասում։ Դա շույնը է գուցեև ավելի արագ է գործում, բայց թույնը շատ ավելի վստահելի է, իսկ թույներից լավագույնը նախ անցնեմ։ Ջուրը դառն է, չեն կարող խմել։ Ինչ անտանելի է։ Մենք բոլորս այստեղ կմեռնենք, այսքան ճանապարհ անցնել հանուն սրա։ Ջուրը խմելու չի, սա թույն է, դու խոստացար, որ այստեղ քաղցրահամ ջուր կլինի, մեզ հաց ու ջուր է պետք, եթե սովից ու ծարավից պետք է մեռնենք, Եգիպտոսում էլ կարող ենք դա անել։ Բայց դուք այդպես էլ անում էիք, և աղաչում էիք Աստծուն, որ ազատի ձեզ գերությունից, նա լսեց ձեր աղաչանքը և բերեց ձեզ այստեղ։ Որ այստեղ մեռնենք։ Քո կարծիքով նրա ուզածը հետ է։ Ես չգիտեմ, ես մի բան գիտեմ, իմ երեխաները հիմա այստեղ շատ ավելի վատ վիճակում են, քան Եգիպտոսում։ Այնտեղ գոնե խմելու ջուր ունեինք։ Նրանք այստեղ էլ ջուր ունեն։ Սա թույն է։ Մովսեսը ծանոթ է անապատին, նա մեզ քաղցրահամ աղբյուրի մոտ կտանի։ Իսկ դեռ ինչքան պետք է գնանք, որ հաջորդ աղբյուրին հասնենք։ Օրեր, շաբաթներ, ո՞նց ենք այդքան դիմանալու։ Դուք այս ջուրը կխմեք։ Ինչպես։ Ջուր, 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 ջու
Ներիր ինձ։ Ոչ թե Մովսեսին խնդրիր, որ քեզ ների, այլ Աստծուն։ Եթե նրա ընտրյալին Մովսեսին չհավատացիր, ուրեմն Աստծուն չհավատացիր, ճիշտ է քույրի։ Այո։ Այն կողմ։ Սա Զեքրիմն է ու նրա ընտանիքը։ Մովսես, նայիր։ Սա ում ձեռքի գործն է։ Ամաղեկացիների, յուրաքանչյուր աղբյուրի, յուրաքանչյուր արմավենու, յուրաքանչյուր արվի համար դարերով այստեղ կռիվ են տալիս։ Եվ մենք էլ ստիպված ենք պայքարել ամեն մի թիզ հողակտորի համար, որ Աստված կկամենա մեզ տալ։ Բայց ինչու այդպես արել։ Մենակ ընտանիքի հետ հեռացել է ժողովրդից հաշվի չառնելով վտանգը։ Հավանաբար չի վստահել նրան, ով առաջնորդում էր իրեն, կամ նրան, ում կամքով որ անում է դա։ Դու պետք է զգուշանաս ոչ միայն հարտակին թշտամուց, դու այստեղ էլ թշտամիներ ունես։ Ես կպաշտպանեմ քեզ։ Ահարոնն ինձ հետ է։ Հնարավոր է և այդպես, բայց հայտնի բան է, երբեմն եղբայրների միջև են տարաձայնություններ լինում։ Մի վախեցիր, Աստված մեզ հաց կուղարկի։ Իսկապես կուղարկես։ Կացեք, նայեք! Բոզորին կբավականստի։ Կերեք, կերեք, Աստված ամեն օր կուղարկի այնքան, որքան յուրաքանչյուրիդ պետք է հագենալու համար, ոչ ավելի, ոչ պակաս։ Այո! Միթե չասացի, որ Աստված ամեն օր կուղարկի այնքան, ինչքան անհրաժեշտ է յուրաքանչյուր օրվա համար։ Եթե սա պահես վաղվա համար, կնշանակի չես հավատում նրան։ Հավատացեք Աստծուն, դա միակ բանն է, որ պահանջվում է ձեզնից։ Եթե հավատակ նրան, նա կհոգա ձեր կարիքները, նրա հետ դուք ոչ ծարավ կմնաք, ոչ քաղցած։
Հիմա երևի կհավատան քեզ։ Չգիտեմ, մի քանի օր հետո երևի կբողոքեն, որ մանանը հավաքելու համար ստիպված են լինելու կռանը։ Ես քեզ մի բան եմ ուզում ցույց տալ։ Արի ինձ հետ։ Ամաղեկացիները, սրան պետք է վերջդրվի, մենք պետք է պաշտպանենք մեր ժողովրդին։ Ոչ ես, ոչ Ահարոնը զինվորական հմտություններ չունենք, բայց հիմա մենք պետք է սովորենք կռվել։ Մենք բոլորս, բոլորս, լսում եք։ Ոչ, ոչ, այդպես չէ, նախ հարվացիր, գլուխը չրջիր, կռացիր, այդպես։ Վերցրու։ Ոչ։ Վերցրու։ Ոչ։ Աստված մեր առջև ծովի ջրերը իրարից բաժանեց։ Այդպես արեց, որովհետև մենք հավատում էինք նրան։ Նա մեզ հաց ու ջուր ուղարկեց, երբ մենք ծարավի ու սովի էինք մատնվել։ Եթե մենք որոշենք կռվել, նա կմտածի, որ կորցրել ենք իր հանդեպ մեր հավատը։ Անունը ինչ է։ Հեսու։ Աստված մեր փոխարեն չի պատերազմելու Հեսու։ Ես էլ շատ կուզեի, որ այդպես լիներ, բայց ոչինչ այդքան հեշտ չի լինում։ Այս անգամ մենք ստիպված կլինենք ինքներս մարտնչել։ Իսկ դա նշանակում է բոլորս, մինչև վերջին մարդը։ Երբ որը գա, Աստված մեզ կօգնի։ Չհավատալ դրան նշանակում է վիրավորել նրան։ Կար մի մարդ, ջրհեղեղը սպառնում էր կործանել նրա տունը։ Երբ հարևանը թողնում էր իր տունը, կանչեց նրան, ասաց արի ինձ հետ։ Ոչ, պատասխանեց այդ մարդը, ես կսպասեմ Աստծո օգնությանը, իսկ ջուրը շարունակում էր բարձրանալ։ Ուխտի վրա նստած ճամփորդը ձայն տվեց նրան, բարձրացիր ուխտիս մեջքին, ասաց փրկիր կյանքդ։ Ոչ, պատասխանեց, ես Աստծո օգնությանը կսպասեմ։ Ջուրը տանիքին հասավ, նավակով մի մարդ մոտեցավ նրան, իր օգնությունն առաջարկեց։ Բայց նա հրաժարվեց ասելով, ես Աստծո օգնությանն եմ սպասում։ Եվ նա խեղդվեց։ Շատ զայրացած նա կանգնեց Աստծո առաջ և ասաց. Ինչու չփրկեցիր ինձ, Տեր Աստված, ինչու։ Իսկ Աստված պատասխանեց. Ես հարևանիդ ուղարկեցի քեզ մոտ, քեզ համար ուխտ ուղարկեցի և նավակ ուղարկեցի։ Հիմա ինչու ես ինձ մեղադրում։ Ես անում եմ այն, ինչ դու ես մեզ սովորեցրել, հավատում եմ նրան, և չեմ ուզում կռվել վիրավորելով նրան։ Նրան վիրավորել, քո և քո ժողովրդի կյանքը պաշտպանելով։ Թողեք սրան, նա դեռ ստրուկի պես է մտածում։ Երբ ստրուկին մտրակում են, նա կուչ է գալիս և աղաչում, ինձ մի խփեք, խղճացեք ինձ։ Նա ոչ գլուխը կբարձրացնի, ոչ էլ մեջքը կուղի, եթե անգամ մտրակելով սպանեն։ Իսկ ազատ մարդը հանուն իր ընտանիքի, հանուն իր ժողովրդի, հպարտորեն կասի, փորձիր միայն ձեռք բարձրացնել մեզ վրա, և կմեռնես։
Իմ կարծիքով դու այնուամենայնիվ խիզախ զինվոր կդառնաս։ Պատրաստ են։ Նա պատրաստ են։ Բոլորս քեզանից բացի։ Բայց մենք չենք կարող թույլ տալ, որ կրվի մեջ քո կյանքը վտանգվի։ Ոչ էլ քոնը։ Բայց ես գիտեմ նրանց ով կառաջնորդի։ Մենք չենք կարող նրանց բնակավայրի վրա արձակվել և ոչ էլ նրանց բանակի։ Մենք մեզ պետք է հարց ուղղենք։ Ինչպիսին ենք մենք նրանց աչքում։ Ո՞վ ենք մենք նրանց կարծիքով։ Նախկին ստրուկներ, որոնք կրվել չգիտեն։ Ճիշտ է։ Ինչ են ուզում մեզանից։ Ուզում են մեր ոչխարները խլել մեզանից, սպանել մեր տղամարդկանց և արուզավակներին, իսկ կանանց հարցեր դարձնել։ Ուրեմն եկեք հենց դա էլ օգտագործենք նրանց դեմ։ Այսօր ոչ մի հրաշքի չսպասեք։ Այսօր նա մեզ փորձության է ենթարկում։ Եթե մենք ուզում ենք, որ ծովի ջրերը ճեղքվեն, որ ժայռից աղբյուր բխի, ինքներս պետք է դա անենք, սրա օգնությամբ։ Ձեզ համար անսովոր է ձեռքում զենք պահելը, ճիշտ է։ Հարյուրավոր տարիներ մեզ արգելվել է զենք կրել, արգելվել է հարվածին հարվածով պատասխանել, երբ հարձակվել են մեզ վրա։ Բայց այսօր ամեն ինչ փոխվել է։ Հեսուն ձեզ կտանի կրվի, ինչպես դուք նաևս դեռ ոչ մի անգամ կրվի մեջ չի եղել։ Բայց ամաղեկացիները թալանի և ստրկացնելու համար են կրվում, իսկ մենք հանուն ազատ կյանքի։ Մեր գործը աստվածահաճո է։ Աստված մեզ հետ է։ Մեզ էլ թուր տվեք։ Մեր մարդիկները կբավականացնեն։ Ես նրանց համար եմ ուզում։ Թրով ամաղեկացիներին չեք հաղթի։ Այո, բայց դա մեզ համար է, մեզ ողջ-ողջ չեն վերցնի։ Մենք նրանց հարճերը չենք դառնա, մեր զավակները նրանց ստրուկները չեն լինի։ Սպասիր։ Գնացեք, գնացեք, գնացեք։ Ստացվեց, մեզ նկատեցին, փախանք։ Գալիս են։ Հախեք, ծուղակեր!
Նայեք։ Ամաղեկացիները։ Իմ հետևից։ Ինձ մոտ տղասը։ Գոհացրինք քեզ։ Դիմացանք փորձությանը։ Դեռ քանի անգամ մեզ այսպիսի փորձության կենթարկես։ Այսօր մենք կրվեցինք և հաղթեցինք։ Դեռ շատ ենք կրվելու և հաղթելու, ապացուցելու համար, որ արժանի ենք քեզ։ Դեռ քանի այսպիսի ճակատամարտ պետք է վարենք քեզ համոզելու համար։ Մենք հաղթեցինք։ Նա մեզ հաղթանակ պարգևեց։ Ահարոնի հետ միասին։ Մովսեսն ասաց, որ մենք այստեղ պետք է կանգնենք և կրվենք։ Ճիշտ է։ Բայց ինչ գնով։ Դեռ քանի էսպիսի հաղթանակ կարող ենք մենք մեզ թույլ տալ։
Ես դավաճանեցի ամուսնուս։ Իսկ ես կնոջս դավաճանեցի։ Կանգնիր, շարժվես, շարժվես, այս իմ մարմարդում մի կողմ տարեք, ասացի կանգնել, ես Մովսես անունով մի մարդու եմ փնտրում, Մովսես, Մովսես, Սեփորա. Սեփորա, ես լսեցի, որ Մովսես անունով մեկը հաղթել է Փարավոնին և նրա բանակին, և իր ժողովրդին դուրս է բերել անապատ, որ ճակատամարտել է ամաղեկացների հետ։ Բոլորին սպանել ես, նրանց գյուղերը կրակի ես տվել, և դա դու ես։ Այո, նույն ինքը Մովսեսը, որ ամուսնացավ Սեփորայի հետ, Հաթորի դստեր, որ ինչպես երևում է, ուզում է ինձ մոռանալ։ Ոչ մեկին չես տրկացրել։ Ոչ, ափսոս, ամաղեկացները միայն դրան են արժանի, ինչպես կարողացար, քո աստվածը դա, այն նույն աստվածը, որ խոսում էր քեզ հետ, այո, այո, մենք ամեն ինչի համար նրան ենք պարտական, մի լրան վրա խոսեց քեզ հետ, ճիշտ է, հետո նա Եգիպտոսում հայտնվեց հիմա այն այստեղը հանապատում, այո, դու նրանք ես հետ ստանում։ Իմ կարծիքով նա ամբողջ ժամանակ մեզ հետ է։ Ինչպես, չգիտեմ։ Նա և լերան աստվածն է, և ստրուկների աստվածը, և ազատ մարդկանց աստվածն է, և անապատի, ինչպես երևում է նա ամենուր է։ Նա առաջվա պես խոսում եք է։ Երբեմն ինձ թվում է, լսում եմ նրան։ Ինչ-որ ներքին մի ձայն ինձ հուշում է, որ երբ նրա կարիքը զգամ, նորից կողքիս կհայտնվի։ Իսկ հիմա ում հետ ես պատրաստվում մարտնչել։ Կուզեի հուսալ, որ այլևս ոչ մեկի հետ ստիպած չենք լինի, բայց կասկացում եմ, թե այդպես կլինի։ Դեպի ուր ես գնում։ Նրանց ուր ես տանում։ Աստծո խոստացած ավետյաց երկիրը, բայց մինչ այդ դեռ պետք է ասի, ինչ է ուզում նրանցից, ինձնից, դա անապատի հետ է կապված, մենք այստեղ ինչ-որ բան պետք է գտնենք։ Իսկ կարող են ես գտնել դա, եթե չես էլ իմանում, թե դա ինչ է։ Երբ առաջին անգամ ինձ մոտ հայտնվեցիր, հովի կյանքի մասին ոչինչ չգիտեիր, ստիպված եղար սովորել, այս դու լավ յուրացրիր ամեն ինչ, դու իմացար ինչ դժվար ու վտանգավոր է կյանքը, հատկապես երբ մենակ ես, ոչ խարները միշտ չէ, որ լսում ենք ես, երբեմն չեն հնազանդվում, բայց քեզ ինձ բացի ուրիշ ոչ մեկի վրա չեն կարող հույս դնել, դու նրանց կերակրում ես, խնամում, թույլ չես տալիս, որ գայլերի բերանն ընկնեն։ Բայց ոչխարները չեն տրտնջում, չեն բողոքում անդադար,
քո ամեն որոշման դեմ չեն ընդվզում եւ կռիվ չեն անում։ Կամ իմ մարդ, որ ինձ պաշտպանում է, նա միակն է, ում կարող եմ վստահել, չհաշված եղբորս ու քրոջս։ Ոչ, դու ոչ ոք չես կարող վստահել։ Նա պատրաստ է կյանքը տալ ինձ համար։ Այսօր հնարավոր է, իսկ վաղը բոլորն են փոխվում։ Հարազատ ընտանիքը դել է փոխվում։ Ես քեզ հովություն եմ սովորեցրել, սովորեցրել եմ ինչպես ողջ մնալ նպատում։ Ինձ լսիր, երբ դու հոտի առջևից ես վազում, նրանք ինչ են տեսնում, քոթի կունքը, որը հրաշալի թիրախ է նրանց համար։ Դու ոչ մեկի չես կարող վստահել, ոչ մի մարդու, նույնիսկ ինձ չպետք է վստահես։ Քեզ չվստահեմ։ Դե լավ, ինձ երևի կարելի է։ Իմ հասկացար ինչ եմ ասում։ Դու մեկ է, դեռ շատ խելացի չես, ինչքան էլ փորձում ես երևալ, դեռ շատ շատ բան պետք է սովորես։ Դեռ կարծում ես, որ նա ուզում է, որ իրեն մոռանաս։ Իսկ իմ կարծիքով բոլորովին էլ դա չի ուզած։ Ուրեմն դու ես, այդ Մովսեսը, ում անունը ամբողջ ճանապարհում թնդում է։ Դու ինչպես ես ապրել այս ամբողջ ժամանակ։ Այն օրվանից հետո, երբ ամուսինս ինձ հետ ուղարկեց։ Սրանք քո որդիներն են։ Նրանք արդեն այն տարիքում են, որ ինձ հարցնելու են, ով է իրենց հայրը, ինչ պատասխանեմ նրանց։ Ասեմ, որ իրենք մի սովորական հովվի զավակներ չեն, այլ առաջնորդի և զորավարի։ Որ այսուհետև մենք միասին ենք լինելու։ Որ փոքր տարիքում նրանց էլ են հանձնել բախտի կմահաճույքին, ինչպես քեզ։ Միթե չես ուզում, որ նրանք վերջապես ապ դուրս գան։ Աստան նրանց, ինչքան ես իրենց սիրում։ Ես։ Ես թագավոր չեմ։ Ես հովիվ եմ։ Սա է իմ հոտը։ Ես չեմ կարող նրանց թողնել։ Մենք կմնանք քեզ հետ։ Մենք քեզ հետ միասին կդեգերենք անապատում։ Ես չեմ կարող, ես իմ կյանքի ամեն վայրկյանը պետք է իմ ծառայությանը նվիրեմ, և դա այնպիսի մի բան է, ես չեմ կարող։ Ինչ է եղել։ Ամեն ինչ կարգին է, մի անհանգստացիր, մի անհանգստացիր։ Միան հանգստացիր։ Եթե մայրս քո պատճառով է արտասվում, ես քեզ կսպանեմ։ Սա իմ որդի գերսամն է։ Նրա հայրը այստեղից շատ շատ հեռու է, նա ճանապարհորդում է։ Եվ չեմ կարծում, որ երբևէ կվերադառնա։ Ես կուզեի, որ դու մեզ հետ գայիր։ Լավ կլիներ, որ տղաները հայր ունենային։ Իսկ նրա համար լավ կլիներ ամուսին ունենալ։ Իսկ ինձ համար
Ինձ համար լավ կլիներ, լավ հիշեր, ոչ մեկի մի անվատա։ Ինչու է Աստված այսպես պատժում քեզ։ Նա քո եղբայր Միներիթին խլեց քեզնից, ստիպում է քեզ երես թեքել հոթորից, որը քեզ համար հորպես է եղել, երես թեքել ինձնից, քո որդիներից։ Ուրիշ ինչեր է քեզնից խլելու, արժի, որ այդպիսի զոհաբերությունների գնով հասնես նրան, ինչին ձգտում ես։ Ուզում ես ինձնից ամեն ինչ խլել, որ ինձ ոչինչ չմնա։ Ուրիշները կարող են ունենալ կին, երեխաներ, հայր, մայր, ուրիշները, բայց ոչ ես, ինչու ես ընտրել ինձ, որ այսպես տարապեմ, որ այսպես միայնակ լինեմ, ուրեմն վերցրու ամեն ինչ։ Դու ուզում ես, որ ես մերկ կանգնեմ քո առաջ։ Դու ուզում ես, որ այս բեռից ու այս պատասխանատվությունից բացի ես ուրիշ ոչինչ չունենամ, իսկ դու նույնիսկ չես էլ ուզում ինձ ասել, ուր եմ տանելու նրանց և դեռ ինչքան ժամանակ է դրա համար անհրաժեշտ լինելու։ Ահա, գտիր ուրիշ մեկին, ես երբեք քեզ չեմ խնդրել, ես չեմ ուզում ընտրյալ լինել, ես պարզապես ուզում եմ ապրել մյուս մարդկանց նման, ուզում եմ տեսնել իմ զավակներին, գոնե խոսիր ինձ հետ, ինձ մի նշան ուղարկիր, ցույց տուր, որ այստեղ ես, ցույց տուր։ Մովսես։ Մովսես, ինչ որ բան է եղել։ Մոլորվել ես։ Ես աղոթում էի, Աստծո հետ էի խոսում։ Ձեր հորը ցամաքեց, դու պետք է մեզ ասես հիմա ինչ անենք։ Մենք պետք է ճրակի յուղ սարքենք, բայց չենք կարող դա անել տեղափոխվելու ընթացքում, գիշերները խարույկ վառելու համար կրակ չունենք, իսկ անցած գիշեր գայլերը ոչխարի հոտի վրա էին հարձակվել։ Իչիր, իչիր այստեղ։ Արի, վիզը բռնեք։ Մովսես, ասա թող վճարի ինձ իր պարտքը։ Ես քեզ արդեն վճարել եմ, այս մարդիկ կվկա են։ Ոչ, ոչ, դու նրանց կաշարել ես, որ սուտ խոսեն, կաշարել ես։ Հա, կաշարել եմ, բա ոնց։ Մովսես, սա իմ դստերն է մոտեցել, ստիպել է, որ ամուսնանա հետը։ Սուտ է խոսում, մատով էլ չեմ կպել։ Սուտ է խոսում, այս մարդը սուտ է խոսում։ Ինքներեն առաջնոր հարճակեց, հետո գլխավոր հրամանատար, հիմա էլ դատավոր։ Ամուսինս ինձ նորից սեցում է, արգել իր նրան։ Անարակ! Խնդրում եմ, մի արա։ Բաց թող, դու իմ կինն ես։ Բաց թող ինձ։ Ասացի բաց թող։ Վերջ տվեք, հերիք է։ Խնդրում եմ, հիմա բոլորը կիմանան, վերջ տվեք։ Ոչ, խնդրում եմ։ Ոչ!
Ոչ. Ես ինչ արեցինք? Այնտեղ մեր դիմաց փյունիկեցիների երկիրն է, բայց նրանց հետ կռվելու համար մեր ուժերը չեն բավականացնի։ Այդ պատճառով ուղի գնալու փոխարեն այն կողմ կգնանք։ Սա փյունիկեցիներն են կառուցել։ Ոչ, սա եգիպտական տաճար ամրոց է։ Ինչ գիտես։ Նախկինում ես Եգիպտոսի արքայազն էի, մոռացել ես։ Փարավոնն ասում է, որ չի կարող միայն մեկ աստված լինել, և միայն Եգիպտոսի համար։ Մյուս ժողովուրդներին էլ աստված պետք։ Հավանաբար փյունիկեցիներն են ամրոցը գրավել։ Ոչ, եգիպտացիներն իրենք են կործանել տաճարը։ Եթե աստված գոյություն ունի, ուրեմն դա մեկ ամենազոր աստված է։ Բայց մարդկանց չեն կարող ասել, որ այն ինչ սովորեցրել ենք մինչև հիմա ճիշտ չի։ Նրանք կսկսեն մնացած ամեն ինչին կասկածել։ Միակ աստված, ամենազոր, ծիծաղելի է մտածել, բայց պետք է ձևացնենք, որ մարդկանց չափ աստվածներ գոյություն ունեն, այդպես շատ ավելի հեշտ կլինի քրմների համար։ Եթե միայն մեկ աստված կա, որը ստեղծել է աշխարը, արեգակը, լուսինը, աստղերը, ուրեմն նա պետք է ամենուր լինի, ճիշտ է, ուրեմն նա պետք է անապատում էլ լինի, քաղաքներում էլ, քամու և կրակի մեջ էլ, և քո սրտում էլ։ Պետք չէ նրան երկրպագելու համար կուրքեր սարքել, որովհետև նա ամեն ինչի մեջ է։ Դու կարող ես տեղից տեղ քոչել, միևնույն է, նա անընդհատ քեզ հետ կլինի։ Եթե նրան հարցնես, ինչ անունով քեզ կոչեմ, կպատասխանի, որ ինքը անվան կարիք չունի, որովհետև նա Էն է, որ գոյություն ունի, նա է միակ աստվածը, ոչ թե աստվածներից մեկը, այլ միակը։ Մենք ինչ է թշնամիներ չունենք ու հիմա իրար դեմ պետք է թշնամանանք։ Այդպես է, տեսեք ուր ենք հասել։ Ես նրանց տանում եմ անապատով, որ իրար սպանեն։ Մենք ենք նրանց տանում, ես ու Ահարոնն էլ։ Ներ իր իհարկե, մենք, առանց ձեզ երկուսիդ ես։ Հիմա, ինչ անենք։ Կգտնենք մարդասպանին ու կպատժենք։ Ամբողջ ժողովրդի աչքի առաջ։ Դու համաձայն ես։ Եթե մարդասպանն անպատիժ մնա, ում խելքին փչի արևելին վրա ձեռք կբարձրացնի, եթե նրա այդ համաձայն չլինի։ Մովսես, ես գիտեմ ով է նրան սպանել։ Ես կարող եմ մարդասպանի անունը տալ։
Եղի ազարը տեսել էր ինչպես է նա ուզեցել իր գառներին գողանալ։ Իրար հետ կրվեցին եւ նա խոստացավ վրեժ լուծել։ Այո, ես ասացի, որ վրեժ կլուծեմ, բայց դա ես չեմ արել։ Որևէ մեկը կարող է ապացուցել, որ նա է սպանը։ Ապացուցել, որ նա է մարմինը թաքցրել։ Ոչ։ Ուրեմն բաց թող այս մարդուն։ Ոչ։ Ասացի, բաց թողեք այդ մարդուն։ Ես չեմ կարող պատժել մարդուն, որի մեղքը ապացուցված չէ։ Ուրեմն թույլ տուր, որ մենք դա անենք։ Մենք անուղեղ ամբողջ չենք, մենք ազգ ենք, ժողովուրդ։ Միթե մինչև հիմա չեք հասկացել։ Մենք կուրորեն չպետք է իրար դեմ վրեժով լցվենք։ Մենք պետք է արդար դատենք։ Իսկ մարդասպանին բաց թողնել արդար ես համարում, հա՞։ Ճիշտ ասում, ճիշտ ասում։ Դա ինչ արդարություն է։ Ես նորից եմ կրկնում։ Որևէ մեկը կարող է ապացուցել այս մարդու մեղքը։ Ոչ ոք ապացույց չունի։ Բաց թողեք նրան։ Ես նրանց տեսել եմ միասին։ Նրանք վիճում էին։ Եվ հենց այնտեղ, որտեղ մարմինը գտնվել է։ Բայց դու գիտեք, որ ես չեմ արել դա։ Դու գիտեք, որ ես մեղավոր չեմ։ Խնդրում եմ, մի արեք։ Ես այնտեղ չեմ եղել։ Ինչ եղավ, Մովսես։ Վախենում ես քո հեղինակը որ խոսքն ասել։ Էլ որ օրվա առաջնորդն ես։ Ոչ, այդպես ճիշտ չի։ Արյուն Արյան դիմաց, բայց ուրիշ ոնց։ Միթե դա չի ճիշտը։ Ինչու պետք է մենք էլ մարդասպան դառնանք։ Ուզում եք, որ մեզ վրա էլ ուրիշի արյունը ծանրանա։ Դա քո կարծիքն է, թույլ տուր, որ նա իր կարծիքն արտահայտի։ Աղաչում եմ, պետք չի։ Դեր ոչ։ Մովսես։ Ոչ հիմա։ Նա պետք է մեռնի։ Դու ընտրություն չունես։ Արի ինձ հետ։ Մի անգամ ես մի մարդու սպանեցի։ Մարմինը թաքցրի։ Բայց բոլոր ծածուկ բաները հայտնի են դառնում։ Նույնիսկ եթե մարմինն էլ չգտնվի, միևնույն է, գիշերները գալու է քեզ մոտ, որովհետև դու նրա կյանքն ես խլել։ Ես ինձ չեմ կարողանում ներել դրա համար։ Նույնիսկ հակառակային բանի, որ ես դա արեցի հանուն բարի նպատակի։ Երբեմն ես մտածում եմ, որ գուցե հենց դրա համար էլ Աստված ինձ ստիպում է հատուցել։ Իսկ դու, գիշերները քեզ ուրվական չի այցելում, և նրա աչքերում հարց չես կարդում, քեզ ով է իրավունք տվել խլելու իմ կյանքը, որը Աստված է ինձ տվել։ Խղճքին, խղճ զավակս։ Այս քանի միջից հենց դու։ Ես ամաչում եմ։ Բայց ես միայն մեկ բան այի ուզում, ծառայել քեզ։ Դու… Ես քո զայրույթից վախեցա։ Ասում եմ, հիմա ինչ կմտածի իմ մասին։ Կմտածի ես ինչքան կամազուրկ եմ։ Հանուն քեզ Եգիպտոսում ես մարդ սպանեցի, որ պաշտպանեմ քեզ և քո կնոջը։ Ես գիտեմ,
Իսկ այդ մարդը մահացավ միայն այն պատճառով, որ դու ուզեցար նրա կնոջը տիրանալ. Իմ թշնամիներն անհամբեր սպասում են, երբ են իմ մեջ թուլություն տեսնելու։ Սպասում են, որ ես իմ մերձավորներին պաշտպանելով օրենք խախտեմ։ Որ հենց այդ ժամանակ էլ իրենց հարվածը հասցնեն։ Իսկ եթե ես ընկնեմ, նշանակում է ամեն ինչ զուրեր։ Գոնե նրան խնայիր։ Ինչպես կարող եմ դա անել առանց մարդկանց մեջ խռովություն գցելու, նրանք ձեր երկուսի պատիժն են ուզում։ Ասա, որ ներում ես ինձ։ Աստված պետք է ների։ Բայց գոնե դու հասկանում ես, որ ես դա վախի և ատելության ազդեցության տակ եմ արել։ Աշխարում չկա մեկը, որ դա ինձնից լավ հասկանա։ Տարեք նրան։ Ինչու նրան էլ ինձնից վերցրիր, ինչու, ինձ գոնե մի պատասխան տուր, ինչու, միթե քեզ համար մի և նույն է, ինչ եմ ես զգում, ես քեզ եմ դիմում, ես Մովսեսը, Մովսեսը! Ուր ինձ պատվիրաններ, որ սովորեցնեմ նրանց, կանոններ, որոնց համաձայն կապրենք, դրանք դու սահմանիր, ոչ թե ես, աղաչում եմ քեզ։ Մովսես, Մովսես, արի ինձ մոտ, ես քեզ կտամ պատասխանները, որոնք այդքան վաղուց փնտրում ես։ Հասնակ ավետյած երկիր։ Եվ ինչպես պետք է հասնենք այնտեղ։ Դա այն վայրն է, որ նրանց կարաչնորդ ես իմ կամքի համաձայն։ Լսիր ինձ ձայնը։ Աստված դարձյալ խոսեց ինձ հետ։ Նա ուզում է ուղտ կնքել մեզ հետ։ Ստրուկների կամ անտուն պանդուխների փոխարեն մենք կլինենք ընտրյալ ժողովուրդ, կլինենք թագավորություն, քահանայություն, կլինենք սուրբ ազգ, եթե ենթարկվենք նրա օրենքներին, եթե մենք այլ աստվածներ չունենանք նրանից բացի,
Մենք ասում ենք այո։ Այո։ Ճիշտ է։ Այո։ Դուք ինձնից արդար դատաստան էիք ակնկալում եւ ես փորձում էի դա գտնել այստեղ, ոչ թե այնտեղ։ Աստծո պայմանները ընդունելի կլինեն ձեզ համար իմանալով ինչ ահավոր կլինի նրա զայրույթը, եթե ուխտը խախտեք։ Այո։ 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 Դու եղբայր իմ, առաջինը դու, պատրաստ ես հավատարմության երդում տալ Աստծուն։ Դու համաձայն ես։ Այո։ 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 Դեռ ինչքան պետք է սպասենք։ Ժամանակն է։ Միթե մենք Մովսեսի հպատակներն ենք։ Միթե հիմա նա է մեր փարավոնը։ Առանց նրա գիտության մենք մի քայլ անգամ չենք կարողանում անել։ Գուցե դա Մովսեսի աստվածն է, բայց դա չի նշանակում, որ նաև մեր աստվածն է։ Ձեզնից որևէ մեկին այդ աստվածը երբևէ իր ցանկությունը հայտնել է։ Նրան որևէ մեկը տեսել է։ Մենք ուխտ արեցինք, այո, բայց մեր կամքով չարեցինք, ճիշտ չեմ ասում, նա մեզ ստիպեց համաձայնել։ Նա մեզ ստիպեց։ Մեզից ոչ ոք այդ աստծուն չի տեսել։ Նա մեր աստվածը չի։ Մարդիկ երկու ճակատամարտում հաղթեցին։ Միթե չարժի այդ հաղթանակները տոնել, իսկ դրա փոխարեն Մովսեսն այնպես է խոսում, ասես աստծո ընտրյալ ժողովուրդ լինելը անեծք է, ոչ թե պարգև։ Ինչու չտոնախմբենք։ Միթե մենք արժանի չենք դրան։ Մենք պետք է սպասենք։ Ես սիրում եմ մեր եղբորը։ Բայց երբեմն, երբ նա նայում է քեզ, նույնիսկ քեզ նայելիս իր դիմաց տեսնում է նախկին ստրոկին։ Նա ինձ այստեղ իր փոխարեն է թողել։ Ուրեմն ցույց տուր, որ դու ես այստեղ առաջնորդը։ Ես եմ առաջնորդը, քանի դեռ նա չի վերադարձել։ Ուրեմն առաջնորդիր։ Մեզ մի նշան է պետք։ Որևէ խորհրդանիշ, մի բան, որը նրանց կհիշեցնի, որ Աստծո ժողովուրդ են։ Thank you.
կառավարությունը չեցրեք։ Ուրախացեք։ Տոնա խմբեք։ Ինչու՞ չես տոնախմբում մեզ հետ։ Մենք ուխտ ենք արել, դու մոռացել ես ինչ է։ Վաղը, մենք ողջակեզ կմատուցենք նրան, ով ասում է, որ ինքը նա է, ով է։ Աստծո հետ ուխտ կնքեցինք, մենք երդվեցինք, որ մեզ համար այլ աստվածներ չեն լինի նրանից բացի։ Ինչու Ահարոն, ինչու այդպես արեցիր։ Մարդիկ վախեցած էին, նրանք իրենց համար կուրկ սարքեցին։ Եվ դու թույլ տվեցիր։ Իսկ նա ընտրեց ձեզ, որ օրինակ լինեք ամբողջ աշխարհի համար։ Նա քեզ քահանա ընտրեց։ Դու խոստացար։ Դու խոստացար, դու երդվեցիր։ Դու չես մեր առաջնորդը։ Քո պանջները չափազանց ծանր են։ Մենք չենք կարող աղոթել մի Աստծու, որին չենք տեսնում։ Աստծու, որը թաքնվում է մեզնից։ Ինչու մենք ինքներս չենք կարող մեզ համար օրենքներ սահմանել։ Միթե ձեր օրենքները Աստծո օրենքներից կատարյալ կարող են լինել։ Այդ պատվիրանները մերը չեն։ Եթե անգամ Աստված մեզ տված չլիներ, միթե դրանք այնպիսի պատվիրաններ են, որոնցով պետք է ապրենք։ Մեզ քո Աստվածը պետք չի, մեզ քո պատվիրանները պետք չեն, այդ պատվիրանները մեզ համար չեն։ Ձեզանից ո՞վ է Աստծուն պատկանում։ Ո՞վ է տիրոջը պատկանում, ո՞վ։ Ես քեզ հետ եմ։ Ես էլ։ Եղբայր, եղբայր, քույրիմ, անում։
այի որդինը։ Գերիներին ինչ են կանելու։ Ոչ մեկին մի խնայեք, բոլորին սպանեք, դա է Աստծո կամքը։ Լավ գիտես, որ ես ստիպված էի այդպես վարվել։ Հակառակ դեպքում Աստված կստիպեր, որ մենք բոլորս հատուցեինք կատարվածի համար։ Հիմա կների մեզ, կների։ Եթե չպետք է ների, ուրեմն թող ինձ էլ սպանի։ Մովսես, վերցու քո ժողովրդին ու գնա։ Նրանք իրենց ուխտը չպահեցին։ Դուք պատրաստ եք Աստծո հետ նորոգելու ձեր ուխտը։ Այո, այո։ Խոստանում եք և ըստ նրա պատվիրանների կապրեք։ Այո, խոստանում ենք։ Խոստանում ենք։ Համոզված եք։ Այո, համոզված եք։ Այո։ Լսում ես։ Նրանք ասում են այո, նորից ասում են այո։ Ես նրանց կտամ այն երկիրը, ուր Կաթուն աղերը հոսում, բայց նրանք առանց ինձ պետք է գնան այնտեղ։ Ոչ։ Ես ասացի։ Ասում եմ ոչ, դու պետք ես նրանց։ Դու պետք ես ինձ, մեզ պետք են օրենքները, որ դու տվեցիր նրանց։ Սպանիր ինձ, սպանիր ինձ, սպանիր։ Սարը արձացիր Մովսես։ Մովսեսը! Մովսեսը եկավ! Մովսեսը! Աստված իր պատվիրանները այս տապանակների վրա գրեց, որ միշտ մեզ հետ լինեն։ Ես եմ քո Տեր Աստվածը, ինձնից բացի այլ աստվածներ չունենաս, քեզ համար կուրքեր չշինես, քո Տեր Աստծո անունը զուրտ տեղը չարտասանես, հիշիր շաբաթորը, որպեսզի սուրբ պահես, պատվիր հորդ ու մորդ, մի սպանիր, մի շնացիր,
մի գողացիր։ Հարևանի դեմ սուտ վկայություն մի տուր, մերձավորիդ ունեցածի վրա աչք մի ունեցիր։ Այս պատվիրաններին թեթևամտորեն չվերաբերվեք։ Դուք տեսաք Աստծո զայրույթի ուժը, եթե հիմա ասեք այո և պատվիրանազանց լինեք, կպատժի ձեր որդիներին և ձեր որդիների որդիներին։ Հիմա ուր ենք գնում։ Ավետյաց երկիր, որ տերն եմ ես խոստացել։ Եվ դեռ երկար ենք գնալու։ Մինչև համոզվի, որ մենք պատրաստ ենք։ Այդպես սկսվեցին պանդխտության, պատերազմների և դժվարությունների 40 տարիները, որոնց ընթացքում գերությունից ազատագրված նախկին ստրուկների այդ խումբը դառնում էր ազգու ժողովուրդ։ Ու թեև Աստված Մովսեսին թույլ չտվեց մտնել Ավետյաց երկիր, այնպես արեց, որ վախճանվելուց առաջ հեռվից տեսնի այդ երկիրը։ Նրան թաղեցին Մովաբի երկրի արաբոտ վայրում, բայց ուղարկավորության տեղը ոչ մեկին հայտնի չէ։ Կրկնօրինակումը կատարվել է շողակարդ հեռուստաընկերությունում։